են, թե ոչ։ Շատ լավ, հաջորդ հարցը։ Կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով քաղաքացիների անձնական տվյալների հավաքման ծրագիր ներդրվեց, որը հսկում էր տեղաշարժը, հեռախոսազանգերի, հաղորդագրությունների շրջանակը, սակայն որևէ մեխանիզմով վերահսկողություն չսահմանվեց տվյալների պաշտպանության և ոչնչացման համար։ Փոխարենը հայտնի դարձավ, որ ծրագիրը գրվել է կամավորական սկզբունքներով ԱՏԾՄ նախագահ Ալեքսանդր Եսայանի գլխավորությամբ։ 2020-ի ամռան ադրբեջանցի հակերները հրապարակեցին մեծ թվով Հայաստանի քաղաքացիների տվյալներ, որոնք հավաքվել էին COVID-ի ծրագրով, իսկ պատերազմական օրերին Պաշտպանության նախարարության և Պաշտպանության բանակի հրամանատարության տեղորոշումն ու այլ կարևոր մանրամասներ։ Այս երկու իրադարձությունների միջև կապ տեսնում եք, և եթե այո, ինչ պատասխանատվություն կարող են ենթարկվել պետական պաշտոնյաները և մասնավոր ներկայացուցիչները, որոնց համագործակցության արդյունքում ազգուշությամբ կամ միտումնավոր քաղաքացիների անձնական տվյալները հայտնվել են թշնամու ձեռքում։ Շատ լավ, շնորհակալություն, ես այս հարցին իրականում արդեն ըստեղության պատասխանել էի, որովհետև տեսեք, արդեն ասել էի, որ էլեկտրոնային առողջապահական համակարգը, որտեղ պահվում են անձնական տվյալները, ինքը հաջողված կիբերհարձակման չի ենթարկվել։ Հետևաբար ադրբեջանական հակերների ձեռք բերած տեղեկությունները չի հաստատվել, որ ձեռք են բերվել հենց էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, ավելին էլեկտրոնային առողջապահական համակարգը բավարար պաշտպանության մակարդակ ապահովում է։ Ինչ վերաբերում է այդ տեղորոշման ծրագրին, ապա ես այդքան էլ համաձայն չեմ, որ վերահսկողական կամ անվտանգության երաշխիքներ նախատեսված չեն։ Նախ դա նախատեսված էր արտակարգ դրության իրական ռեժիմի մասին օրենքով, 9-րդ հոդվածով, և առաջին մասից բացի, երբ նախատեսվում էր տվյալների մշակման հնարավորությունը, մնացած բոլոր նորմերը այդ հոդվածի մեծ հաշվով հենց երաշխիքներ էին և զսպող սահմանափակումներ էին, տվյալների մշակման պարտականություններ էին նախատեսում, պատասխանատվություն էին նախատեսում, նախատեսում էին այլ անձանց չհայտնելու և գաղտնի պահելու պարտականությունները և այլն, և այլն, և այլն։ Սա ինքնին հենց օրենքով նախատեսված լինել է երաշխիք էր անվտանգության, իսկ մնացած բոլոր դրույթները այդ հոդվածի վերաբերում են հենց անձնական տվյալների անվտանգության տարբեր կանոններին։ Բացի այդ, կառավարության որոշմամբ նախատեսված էր, որ ծրագիրը արտակարգության իրական ռեժիմի ավարտից հետո պետք է տվյալները ոչնչացվեն, և կառավարության որոշմամբ սահմանված կարգով ու ժամկետներում դա ոչնչացվել են, որում ոչնչացվել են այդ տվյալները պահպանող կրիչները ֆիզիկապես, ոչնչացվել են տարբեր մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ, որոնք այդ գործընթացին ներգրավված են եղել, այդ թվում նաև անձնական տվյալների պաշտպանության գործակալության ներկայացուցիչի մասնակցությամբ, և արձանագրությունը նաև հրապարակվել է հանրամատչելի եղանակով։ Հետևաբար ես այդքան էլ համաձայն չեմ, որ անվտանգության երաշխիքներ չեն եղել։ Նաև արդեն նշեցի, որ մեր ուսումնասիրությունների համաձայն էլեկտրոնային առողջապահական համակարգ հաջողված կիբերհարձակման չի ենթարկվել, և այնտեղից չի եղել արտահոսքը ձևով, որ հարցը տալիս էին, նկատում էին կոտրել են համակարգը, ոչ, այդպես չի եղել։ Եվ ընդհանուր պատասխանատվության վերաբերյալ անձնական տվյալների ցանկացած մշակող, եթե անձնական տվյալները մշակվում են խախտումով, եթե արձանագրվում է վարույթի ընթացքում խախտում, ապա դրա համար նախատեսված է վարչական պատասխանատվություն, եթե իհարկե արարքը քրեաիրավական արարքի տարեր չի ենթադրում, և պատասխանատվությունը վրա է հասնում այն դեպքում, երբ խախտումը չի վերացվում։ 168 AM-ից եկած հարցերը հնչեցնեմ։ Ինչ կատարվեց քաղաքացիների անձնական տվյալների հետ, որոնք քանիցս ադրբեջանցի հակերների ձեռքին հայտնվեցին։ Արդյոք ԱԺ-ն իրականացրել էր գործառույթը ստուգելու, թե մասնավոր կամավոր ծրագրավորողները պատշաճ կերպով հավաքագրել, պահպանել, ոչնչացրել այդ տվյալները, թե